թվային ֆունկցիա կրման եղանակները։ Դիցուք x-ը որևէ թվային բազմություն է։ Եթե այդ բազմության յուրաքանչյուր x թվի որոշակի f օրենքով համապատասխանության մեջ է դրվում ճիշտ մեկ y թիվ, ապա ասվում է, որ x բազմության վրա տրված է y հավասար է fx ֆունկցիա։ X-ը անվանում են անկախ փոփոխական կամ արգումենտ, իսկ y-ը կախյալ փոփոխական կամ ֆունկցիայի արժեք։ X բազմությունը անվանում են ֆունկցիայի որոշման տիրույթ։ Y հավասար է fx բանաձևում x-ը անկախ փոփոխականն է, y-ը կախյալ փոփոխական է։ F-ը կանոնն է, որով ամեն x արգումենտի համար գտնվում է ֆունկցիայի y արժեքը։ Օրինակ, դիցուք ունենք y հավասար է 3x ֆունկցիա։ Այս դեպքում ցանկացած x թիվ պետք է եռապատկել։ Ստացված եռապատիկ թիվը կլինի y հավասար 3x ֆունկցիայի արժեքը x կետում։ Քանի որ ցանկացած թիվ կարելի է եռապատկել, ապա այս ֆունկցիան իմաստ ունի ցանկացած x-ի համար։ Սա նշանակում է, որ ֆունկցիայի որոշման տիրույթը ամբողջ թվային առանցքն է։ Այս օրինակում ֆունկցիան տրվում է բանաձևի միջոցով։ Գոյություն ունի նաև f ֆունկցիան նկարագրելու այլ եղանակ։ Ցանկացած ֆունկցիա կարելի է նկարագրել նաև գրաֆիկի միջոցով։ Եթե ունենք y հավասար է fx ֆունկցիա և x-ով y հարթության վրա նշված է x, y տեսքի բոլոր կետերը, որտեղ x-ը պատկանում է x-ին, y-ը հավասար է fx, ապա այդ կետերի բազմությունը կոչվում է y հավասար է fx ֆունկցիայի գրաֆիկ։ Օրինակ, y հավասար է kx-ը իրենից ներկայացնում է ուղիղ գիծ։ Ֆունկցիան կարելի է տալ նաև աղյուսակի միջոցով։ Ֆունկցիայի տրման հաջորդ եղանակը թվազույգերի միջոցով է։